Հիմնական զեկուցողը, նախ կողմնորոշենք, որ մենք պայմանավորվել էինք հրատապության եւ 24 ժամվա այս հարցերը, որտեւ բոլոր օրինագծերը անցել են աշխատանքային փուլեր։ Եվ դրանով է պայմանավորված, պարոն Մկրտչյան, որ աշխատանքային փուլը ես այդքան կարևորում եմ, որովհետեւ որոշումը կայացնում ենք, երբ որ արդեն պատգամավորները նյութին ծանոթ են եւ մենք ավելի արագ կանցնենք, եւ հրատապությունը հենց այնպես դուք չեք բարձրացնի, որովհետեւ կյանքն է ստիպում, որ օր առաջ ունենանք այս կարգավորումները, եւ եթե չունենք, ուրեմն ունենք խնդիր։ Հարգելի գործընկերներ, հարցեր հիմնական զեկուցողին։ Հարցեր չկան, հարակից զեկուցման համար։ Չէ, ես մի հարց ունեմ։ Պարոն Մկրտչյան, վերջերս որ անում ենք տարիքայինի հետ կապված, կյանքը ստիպեց, խնդիր ունենք կադրային, թարմ, բայց տարիքով, հա, կրթված մարդկանց կարիք ունենք եւ բերում ենք, եւ նրանց այդ տարիքի խոչընդոտը, նրանց ծառայության ժամկետի ավարտը մինչեւ։ Մենք խնդիր չունենք թոշակի հասնելու այդ ճանապարհը սահուն անցնելու համար։ Շնորհակալություն, պարոն Քոչարյան, իրականում 37-50 իրականում ուր պիտի հասնել։ Ոստիկանության շարքերը համալրելու պրոֆեսիոնալ կադրերով, այո, խնդիր ունենք եւ կարծում ենք, որ այս կարգավորումը կնպաստի դրան։ Ինչ վերաբերվում է կոնկրետ այս կարգավորմանը, ոնց նաև եկանք այս կարգավորումը, այո, նաև կյանքը ստիպեց ինչ որտեղ, բայց մենք փորձեցինք հակառակ կողմից գանք։ Փորձեցինք գտնենք իսկ ինչի է սա պարտադիր։ Եւ եթե անկեղծ, որևիցե հիմնավորում մենք չգտանք, եթե օրինակ քաղաքացին 36 կամ 37 կամ 38 տարեկան է եւ համապատասխանում է իր բոլոր հատկանիշներով ոստիկանության ծառայության համար, եւ ինչի մենք չենք ընդունում։ Թերևս, այո, ձեր նշած տրամաբանությունն է գործել, որպեսզի 35-ից մինչև նվազագույն թոշակի գնալու տարիքային շեմը 55-ն է, բայց նաև գործնականում, հատկապես վերջին ժամանակահատվածում մենք տեսնում ենք, որ մենք ունենում ենք ընդհատումներ ծառայողների կողմից մինչև 35 տարեկան ընդունվածներ, եւ մենք նաև որևիցե խնդիր չենք տեսնում, եթե մենք կունենանք օրինակ 37 տարին լրացած անձ ոստիկանությունը, որ օրինակ 43 տարեկանում դուրս կգա։ Նաև ինչի եկանք նաև սրան եւ ավելի հակվածությունը բարձրացավ այս նախագիծը ընդունելու, քանի որ մենք տարբեր ընդունելություններ ենք կազմակերպում, հատկապես կանանց ներգրավման ուղղված որոշակի միջոցառումներ ենք իրականացնում եւ բազմաթիվ են քաղաքացիներ, որոնք ըստ մեր դիտարկման բոլոր իրենց հատկանիշներով, որակներով եւ կրթական, եւ ֆիզիկական, եւ մտավոր համապատասխանում էին ոստիկանության ծառայության համար եւ թերեւս միակ արգելքը տարիքն էր դառնում այս պարագայում։ Շնորհակալ եմ, պարոն Մկրտչյան, մի բան ասեմ, որ կադրային կարգավորումների տարիքայինի հետ կապված եւ պաշտոնավարման եւ կոչումների, դրանք հստակ կանոնակարգված համակարգեր են եւ անդադ կյանքը ստիպում է գնալ որոշակի փոփոխությունների։ Պաշտոնավարման ընթացքում ներքին գործերում ունեցա մի դեպք, երբ որ Վարդենիսի ոստիկանապետ պետք է նշանակվեր մի մարդ, որը վաղուց զորացրվել էր, Ցականյան, շատ հիշվող ազգանուն էր, որը շատ մեծ օպերատիվ փորձ ունեցող անձնավորություն էր, մենք որոշում կայացրեցինք իրեն բերենք մինչև որ երիտասարդ սերունդը ձևավորվի, որոշակի փաստաթղթային կրթական ցենզով մոտենա եւ մենք այդ կադրային քաղաքականությունը դարձնենք իրականություն։ Բայց դուք, եթե նկատեցիք, չէ, դուք բացակայում եք, առաջին մեր օրինագծի քննարկման ժամանակ Գեղամ Մանուկյանը նկատեց, որ օրինագիծ են ներքին գործերը բերելու, որտեղ բանակի ծառայությունը պարտադիր պայման է լինելու։ Նկատեցիք այդ։ Այո, լսում ենք։ Ճիշտ Լսում ասած, էիք, ներկա չի։ որովհետև այդ հատվածը պետք է, ճիշտ է, առաջին ընթերցմամբ հանձնաժողովի նիստում չընդունվեց օրինագիծը, հանձնաժողովը բացասական եզրակացություն տվեց, բայց ամեն դեպքում պետք է նաև այդ հանգամանքները Այդ մասով, պարոն Քոչարյան, անփոփոխ են կարգավորումները մնում, այսինքն արական սեռի պարագայում պարտադիր զինվորական ծառայությունը պարտադիր է լինելու ոստիկանությունում ծառայություն անցնելու համար, եթե ծառայությունից ազատվելը կապված է կոնկրետ առողջական վիճակի հետ կապված, իսկ մյուս դեպքերը, եթե դա կրթության կամ ընտանիքի բերումով, այս Փողով դեպքերը մեկ ամիս ծառայելու ոնց է։ Ա խնդիր է, չէ՞։ Ցավոք։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։